Շտապ, գիտես ինչ ես հավաքելու, ռիթմը դանդաղում ա շուշուտ։ Վրամ։ Դե։ Ինչ եղավ։ Գալիս է, ունեմ, ռիթմը կա։ Հենա բժկական սաստավին կանչի։ Դու բան չես ուզում։ Չէ։ Մի հատ սպասել է։ Նստի։ Սոնա, հույսդ կտրի։ Ես քեզ թույլ չեմ տալ դու գնաս հիվանդանոց։ Պապի, ես Վրամի համար եմ եկել այստեղ։ Կլինի ինձ հասկանաք, ես հերթով բոլորի դրության մեջ մտնում եմ։ Ընդամենը ուզում եմ Վրամի մոտ գնամ։ Այս խոսակցությունը վերջացած է, դու ոչ մի չես գնալու։ Պապ, եթե նույնիսկ շատ ուզեմ, Վրամի հետ խոսել չեմ կարա։ Ինքը անգիտակից է, դու հասկանում ես, ընդամենը ուզում եմ մոտը գնալ, վատ բան եմ ուզում։ Վրամը քո համար պետք է ոչ մեկ լինի։ Դու դրան մոռանալու համար էլ գնացել երկրից։ Ինչ ես անում։ Ես գիտեմ ինչի համար եմ գնացել, բայց չստացվեց։ Սոնջան, այս թեման փագ է։ Դու պետք է կարանաս էդի անես։ Ու հիմա նստի մեր հետ, չէ խմի։ Չեմ ուզում։ Կուլ չի գնա։ Կարամ գոնե իմ սենյակ գնամ, թե էդ էլ է արգելված։ Ինչ ասեմ, գնա։ Որ հարցը Ադամյաններին չհասներ, կարելի էր այս հարցը ուրիշ ձև լուծել։ Մեղ կա Սոնան։ Դե որ Ադամյանների հարցը չլներ, Միկո, ես իմ աղջկա ընտրության մեջ չի խառնվի։ Բայց հիմա էլ արդեն ուրիշ տարբերակ չկա, Սոնան երեխա չի, պետք է հասկանա ու հարմարվի։ Նեղվեց, բայց Ոչինչ, տենց էլ է պատահում։ լավ, ես գնամ մոտը։ Հա, Հայկ ջան։ Քերի, օգնությանդ կարիքը կա։ Ասա ինչ եղավ։ Դու որոն ուր եք կորա երեկվանից։ Վարոին են բռնել, բայց իմ տեղը։ Խառը պատմություն է։ Այսինքն քո տեղը։ Ինչ եղի, Հայկո։ Դու արի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, հա։ Դուք չեք կարող առանց ձեր գլխին սարքելով ապրեք։ Որ բաժնում եք։ Հենց հիմա գալիս եմ։ Լավ, հասկացա, գալիս եմ։ Վայ, Վարո։ Նորը ինչի չես պատասխանում։ Չեմ խանգարում։
Եթե քեզ papan ա ուղարկել, ուրեմն Սոնա, կներես Միքո, ուղակի նյարդային եմ։ էլի քիթդ կախել ես։ Ես չգիտեմ որտեղից սկսեմ, որ հասցնեմ ամբողջ պատմությունը քեզ պատմել։ Սոնա, ես ամեն ինչ գիտեմ։ Սկզբից մինչև վերջ։ Ստորակետներով, վերջակետներով։ Լիլիթն է պատմել։ Հա, այ հիմա արդեն ամեն ինչ պարզ է։ Բայց մի բան չեմ հասկանում։ Դու Լիլիթի իրար որտեղից եք ճանաչում։ Հա, երևի գնացել ես սալոն ու այնտեղ եք ծանոթացել։ Տենց մի բան, բայց քեզնից ենք խոսում, Սոնա։ Իմ համար շատ զարմանալու էր, որ դու Վրամի հետ կապ ունես։ Միքո, որովհետև երբ մենք իրար սիրել ենք, իրար ազգանուններ չենք իմացել։ Ինքը Սոնային ա սիրել, առանց ազգանունս իմանալու, առանց բարեկամներիս ճանաչելու։ Իսկ ես Վրամին եմ սիրել, ու չեմ իմացել, որ Ադամյանն է, որ Սաքոյի տղեն է։ Մենք ուղղակի իրար սիրել ենք, մեղավոր ենք դրանում։ Չէ, մեղավոր չեք, բայց Տես, դու էլ բոլորի նման այդ բայցը ասում ես։ որովհետև Սոնա դու էլ լավ գիտես, որ այդ բայցը կա։ Ու հենց դրա համար է գնացել էիր երկրից։ Իսկ ինչ անեմ Միքո, ես իմ սիրած մարդուց հրաժարվել եմ։ Ամեն ինչ արել եմ դրա համար, բայց հիմա իմ սիրած մարդը կյանքի ու մահվան կռվի մեջ է, իսկ ես չեմ կարա ձեռքերս սալած նստեմ։ Ձեր համար իմ զգացմունքները ընդհանրապես հետաքրքիր չեն։ Ալո, Միկո, ես տնից դուրս եմ եկել։ Խնդրում եմ քեզ, Սոնային ուսադիր կլինես, հանկարծ չթողես գնա հիվանդանոց։ բա դու ուր ես գնում քեռի։ Բաժին եմ գնում։ Պարզում աղբերդ ու Վարոն, իր այդ Երևանից բաժնում են։ Ինչ։ Ես մանրամասները չգիտեմ, բայց Սոնային ուսադիր եմ։ Լավ քեռի, բայց որ նորություն իմանաս կզանգես։ Ինչ ա եղել։ Հայկն ու Վարոն բաժնում են։ Ինչի համար։ Չգիտեմ։ Հա, մամ։ Հա, հասկացա։ Ինչա։ Արթնացել է, արդեն գալիս է հիվանդանոց։ Գալիս է ինչ անի։ Առանց էլ վատ վիճակում է, գա նորից այստեղ վատանա։ Ձայնիցս հասկացա, որ ինչ-որ մի բան եղել է։ Լավ, այսքան սպասել կլինի, գոնե գան մի բան ասեն։ Ինչ կա, ինչ լուր, խո բանման չի եղել, Վրամին ինչ-որ բան ա պատահել։ Հա, Վրամի մոտ սրտի կանգ էր գրանցվել։ Բայց բարեբախտաբար սիրտոկային վերակենդանացման միջոցառումների արդյունքում մեզ հաջողվեց նրա սիրտը վերականգնել։ Հիմա նրա վիճակը ծայրահեղ ծանր է, գիտակցություն չունի։ Դեռ այսքանը կարող եմ ասել։ Սոն, Նարե երեք որ ասում էիր Հայկը փորձանքի մեջ է, ինչ նկատի ունեիր։ Նարե, Հայկից ինչ-որ լուր կա, ինչ-որ բան ասել է քեզ։ չէ, ուղղակի գիտեմ, որ երեկվանից ինքն ու Վարոն բաժնում են։ Աստված իմ։ Նարե ինչ ա կատարվում, ինչ են իրենց բռնել, դու ինչ-որ բան գիտես։ Սոն, ես հետո քեզ կզանգեմ։ Լացում էր չլինի Վրամից նորություն կա։
Նարը։ Հիմա ինչ ես արել։ Իմ հետ ես։ Հա, հենց քո հետ եմ։ Մենք պիտի խոսենք։ Ոչինչ, որ ես քո հետ խոսալու ցանկություն ընդհանրապես չունեմ։ Ոչինչ, Արմո։ Կլսես ընդամենը։ Քո մեղքերի համար մեր երեխեքն են պատասխան տալիս։ Դու Աստծո զայրույթն ես շարժել ու ոչ մի անգամ ոչ մի բան չես արել, որ քո մեղքերը քավես։ Դու անգամ քո ներսում մեղքի զգացողություն չես ունեցել։ Քեզ տուներ ուրիշ երեխեքին պատություն անող անպատիժ կմնա, որբը անտեր չի, որբի Տերը Աստված է։ Ու հիմա ինքը քո հետ արդար դատաստան է տանում։ Ուղղակի արդար չի մոր նկատմամբ, որ իր երեխեքը հերթով տանջվում են, տառապում են, մեռնում են, ու ինչի համար, որովհետև իրանց հերը որոշել է ուրիշների ճակատագրեր որոշել է ու արել է, ոչ մի անգամ չի մտածել հետևանքների մասին, արել է ու չի մտածել, արել է ու իր համար հանգիստ ապրել է։ Դու հիմա քո արածների պտուղներն ես քաղում, վայելի սակո, վայելի, ու չփորձես ինչ-որ մեկին մեղադրել, որովհետև այն ինչ մեզ հետ կատարվում է հիմա, սկսած Կարոյից, մենակ քո մեղքով է, լսում ես, մենակ դու ես մեղավոր, դու։ Ինչ է կատարվում։ Դու վիրավոր ես, Հայկն էլ բաժնում է։ Զարմանալի է։ Դե Հայկը դանակների հետ սեր ունի։ Աղբորը դեպքը մոռանում ես։ Չնայած քեզ ինչ եմ ասում, դու երևի աղբորը չես էլ հիշում, ուր մնաց թե հիշես Հայկը ինչ է արել։ Ես չեմ հասկանում քեզ, գիտես, ինչ եմ արել ես քեզ։ Այս ամեն ինչը մենակ նրա համար է, որ քեզ չեմ սիրում։ Բա ում ես սիրում։ Հորդ ու աղբորը թշնամուն։ Մենակ Կարոյի դեպքը հերիք է, որ դու դրա կողմը չնայես։ Չնայած քեզ ինչ եմ ասում։ Մարդ դրա համար պետք է մի քիչ ինքնասիրություն ունենա։ Դու հատուկ ես արալ, չէ՞։ Հայկը շատ լավ գիտի ով ես։ Դու ես, չէ՞, հրահրել։ Ինչի համար, որն է օգուտդ։ Դու շատ լավ գիտես, որ Հայկը պայմանական ազատության մեջ է։ Դու հասկանում ես, որ հիմա Հայկին էլ ոչ մի բան չի փրկի։ Պատկերացրու, որ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Արմո, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Պատկերացրու, որ ոչ դու, ոչ էլ քո խնդրանքները իմ համար արժեք չունեն։ Նարը, որ մի քիչ իմ հանդեպ ջերմ լինեիր, ես ոտքերի տակ աշխարհն էլ կփռեի։ Բայց հիմա դու չգիտես ինչ ես անում ու ում համար ես անում։ Ես հիմա չգիտեմ, քեզ խղճում եմ, թե ջղայնանում եմ քո վրա։ Այդ լակոտի համար այսքան ստորամաս։ Այսուր ես հասել, Նարը։ Ուզածդ ինչ է։ Ինչ ես ուզում։ Որ մոռանամ Հայկին։ Ամուսնանամ հետդ ու Հայկի անունը էլ չլսես, էտա պայմանդ։ Ես քո առաջ ոչ մի պայման չունեմ։ Բայց էտա ուզածդ, չէ՞։ Ինչ ես անում, Նարը։ Արմո, խնդրում եմ քեզ, շատ եմ խնդրում, մի բան արա, գնա բողոքդ հետ վերցրու կամ մի բան մտածի, խնդրում եմ, փրկի Հայկին, ես քեզ խոսք եմ տալիս, ինչ ուզում ես կանեմ,
Ուզում ես ամուսնանամ հետդ, կամուսնանամ։ Ինչ ասես կանեմ, մենակ թե մի բան արա, մի բան մտածի։ Ես ուղղակի էլ սես չեմ դիմանա, հասկանում ես, մի կողմից Վռամը, մյուս կողմից Հայկը։ Արմո, ինչ ուզում ես կանեմ, խոստանում եմ։ Կամուսնանաս հետս։ Կանես ինչ ուզում եմ։ Եթե դու գոնե մի քիչ ջերմ լինեիր հետս, ես քո համար կանեի ամեն ինչ։ Ոտքերի տակ աշխարհն կփռեի։ Բայց այդ լակոտի համար այսքան ստորանաս։ Այսօր ես ասել դու նարը։ Ես ոստիկանությունից եմ գալիս։ Դիմումը առավոտն եմ հետ վերցրել։ Ոչ թե նրա համար, որ ես այդքան բարի եմ, այլ որովհետև ես իմ հարցերը ուրիշ ձևով եմ լուծում։ Ինչ։ Ուղղակի ուզում էի հասկանայի մինչև ուր կհասնես։ Ինչի համար ես ընկերոջդ մեղքը վերցրել քո վրա։ Ինչ մեղք։ Ես եմ խփել Արմոյին։ Արդեն 1000 անգամ ասեցի, չէ, Արմոյին խփել եմ ես։ Հա, կարող է ինքնապաշտպանություն ա եղել, բայց ինչ արել եմ, ես եմ արել։ Իսկ ինչով կբացատրես հանցանքի գործիքի վրա մատնահետքերի արկայությունը։ Ես չգիտեմ, գաղափարել չունեմ այդ դանակը ոնց է հանգել գետնին։ Չեմ էլ հասկանում Վարոն ինչի համար այդ մեղքը ուզում իրա վրա վերցնի, բայց ինչ արել եմ, ես եմ արել։ Լավ, բա իմաստը որն է։ Ախր ինչ իմաստ ուզում եմ հասկանամ։ Ես չխփեի, ինձ էին խփելու։ Արել եմ ու լավ եմ արել, էլի եմ ասում։ Հայկը հակառակն է պնդում, ասում է, որ ինքն է արել։ Նորմալ է շատ, ընկերս է դրա համար էլ տենց է ասում։ Ընկերդ է, բայց դու ձայն չէիր հանում, մինչև չգտանք այդ դանակը։ Ուզում եմ հասկանամ ինչ-որ խնդիր կա հիմա, ստեղ եմ ես չէ արդեն։ Խնդիրը այն է, որ ցուցմունքը հետ են վերցրել։ Ու հիմիկվա այս ձեր խոսածածները ավելի է բարդացնում ձեր իրավիճակը։ Հասկացա, բայց կարող է դիտավորյալ է արել։ Կարող է ինձնից հետո դանակը վերցրել է իր ձեռքը։ Ասում եմ ինչ արել եմ, ես եմ արել, ու Վարոն չպիտի նստի։ Ես չեմ հասկանում, պարզելու ուրիշ ձև չունեք։ Զանգեք Արմոյին կանչեք։ Զանգեք թող գա, ինքը հաստատ ձեզ չի խաբելու, ճիշտը ասելու է։ Մենք Արմոյի հետ խոսել ենք առավոտյան ու հետո էլի եմ ասում, ես էլ մոռուն էի Արմոյի վրա։ Ու ինքն էլ հասցրեց նրան, որ եղավ այն ինչ եղավ։ Ինչ մուր, ինչի համար։ Երեք եկել էր տուն։ Իմ տունը չի, բայց ես էլ եմ այդտեղ ապրում Հայկի հետ։ Էլի լավ չպայեց իրանք հաշկշեցինք իրար, մի խոսքով, բայց համբերությանս պիկը հասավ նրան այն ժամանակ, երբ որ ուզում էին Հայկին վնասեին։ Ու ասեմ, որ այդ տանը տեսախցիկներ էլ կան։ Կարող եք տեսագրությունները վերցնել ու հասկանալ, որ ընդհանրապես Հայկը այնտեղ չի եղել։ Ինչ արել եմ, ես եմ արել ու էլի եմ ասում, չեմ փոշմանում ընդհանրապես։ Տեղն եկած ժամանակ էլի կանեմ։ Դյացակո։ Մտել ես բժշկի մոտ։ Քիչ առաջ դուրս եկա։ Դրական տեղաշարժ չկա Արմո։ Չգիտեմ ինչա լինելու, խելագարվելու բանա։ Սկզբից կարոս, հիմա Վռամս։ Այսքան շուտ ես հետ մենք գործերում, ամեն ինչ լավ է լինելու։ Դու ինչ կա քեզնից ասա, ոնց ես, ինչ պատմության մեջ էիր ընկել։ Ոնց հասկանում եմ գիշերս տեղ ես մնացել։ Արի գնանք մի բաժակ կոֆե խմենք, ամել կխոսենք։ Դու հանգիստ գնա պապի այստեղը։ Լավ, դե որ մի բան իմանաս կզանգես։
Նարե նորություն կա։ Սիրտս արդեն պայթում է։ Սոն, ես հիվանդանոցում մենակ եմ։ Եթե հարմար է քեզ արի։ Հա, Քերի։ Հա, ասա։ Պետք է գամ։ Դե ասա ինչ անեմ։ Հասկացա։ Քերի, եթե պետք է կարամ գամ։ Ինչ նորություն կա Վռամի հետ կռիվարս տղերքից։ Ես ոնց հասկանամ, դրանք մեր գյուղից են աղել, բայց քիչ չգիտեմ էլ ովքեր են։ Ես գիտեմ ովքեր են, դրանցից մեկն էլ գիտեմ ում թորնա։ Դրանք հիմա ձերբակալված են, բայց ինձ ինչ արմո, ինձ ինչ որ ձերբակալված են։ Դա ինձ ոչ մի բանով չի հանգստացնում, երեխես աչքերը չի բացում։ Ձյացակո, ես երեք Մարգարիտ հորան հետ եմ կռիվարել։ Այս էլ դրա արդյունքն է։ Ոնց թե։ Նա ես քեզ չէի ուզում ասեի։ Չէի ասի էլի, եթե Վռամի հետ կապ չունենար։ Վռամի։ Արմո ինչ-որ խառն ես խոսում, բան չեմ հասկանում։ Ինչ կապ ունի Վռամը, կամ դու ինչ գործ ունես կռիվ ես անում այդ Հայկի հետ։ Ինչ գործ ունես Արմո դրանց հետ։ Դու գիտես, որ գյուղում ոչ մեկ աչք ու վաճք չունի այն մարդկանց հետ, ովքեր որ Մարգարիտուն են մտնում ելնում։ Հա, գիտեմ, հետո։ Հետո են, որ միակ մարդը, ով Մարգարիտուն է մտել հելել, Վռամին ծեծողի հերն է եղել։ Հայկն ու այդ լակոտ իրար հետ մոտիկ են եղել։ Ես չգիտեմ հիմա ինչքանով է ճիշտ, բայց իմ կարծիքով Վռամի պատմությունը պատահականություն չի։ Ես այդ թեմայով էի Հայկի մոտ գնացել, որովհետև ըստ իմ տեղեկությունների ես վրեժի պես մի բան է եղել։ Ես համարյա վստահ եմ, որ դրանք հատուկ են արել, կամ Հայկի ասելով են արել, կամ էլ հանուն Հայկի։ Չեմ հասկանում ինչ ես խոսում Արմո, ինչ ես խոսում։ Ես տենց եմ մտածում ձյաձակում, ասում եմ չէ համարյա վստահ եմ, Հայկը անգամ չհերքեցել, երկու բար չէինք խոսած է դանակը մի անգամից անեց։ Ինչ ես մտածում, եթե իմ հանդեպ տենց է վարվել, Վռամին ոչ մի բան չեր անի։ Ուղղակի մենք հիմա պիտի աղոթենք, որ Վռամին հանկարծ բան չլինի։ Թե չէ կստացվի ինձ, որ դրանք իրանց ուզածին հասան ու Վռամին էլ արանքից անեցին։ Քերի, սես ճիշտ չի, էս սխալ է։ Ինչքան որ ես ասում եմ ու գոռում եմ, որ ես եմ արել, մեկ այնց ոչ մեկ չի լսում։ Քո ասելով չի։ Փաստեր կան։ Քերի, հա, Վարոն սխալ քայլ է արել։ Պիտի չաներ, բայց արել է, ուզել է ինձ փրկի, բայց այս գնով։ Պետք կլինի հանգստանաս։ Դու հասկանում ես, որ այս սովորական դեպք չի։ Այստեղ դատվածություն կա, Քերի, ու ցենց հեշտ չի անցնելու այս ամեն ինչը։ Ես քեզ նորից եմ ասում, հանգստացի մի հատ։ Մենք այս հարցերը կլուծենք։
Այդ Ադամյանները որոշել են, որ պիտի ընկնեն իմ հետևից։ Քանի կար աչքները քաշած ապրում էին, ես էլ ձեն չէի հանում, բայց հիմա Բայց կարող է Ադամյանները տեղակել չեն։ Ասում ես Արմոնը։ քերի լավելի ոնց կարող է տեղյակ չլինեն։ Ոնց կարող է տեղյակ չլինեն։ Ադամյանների թաշկինակն է Արմոն։ Առանց Ադամյանների ասելու ոչ շնչումա, ոչ էլ արտաշնչումա։ Ու ես մտածում եմ, որ այս լավ էլ Ադամյանների կազմակերպածն ա եղել ու ուզել են այդ լակոտի ձեռով կազմակերպեն ամեն ինչ։ Արմոն եթե չիմանար, որ տենց թիկունք ունի իր մեջքին, ոչ մի բան էլ չէր անի, ոչ մի քայլ էլ չէր կարող անել։ Լավ, Վարոնես ինչ արեց, քերի ես ինչ մեծ բեռ թողեց իմ ուսերին։ Նարե, Սոն Հայկից նորություն կա։ չէ, տեղեկություն չունեմ, իսկ դու Վրամից ինչ-որ լուր ունես։ Լավ լուր չկա, արդեն հույսն էլ եմ արում։ Նարե, ոնց ես կարողանում տենց խոսել։ Սոն իմ համար էլ է շատ դժվար։ Վրամի բժիշկն է։ Կներեք մի րոպե կսպասեք։ Ասեք, լսում եմ։ Կներեք, ես հասկանում եմ, որ չի կարելի, բայց ես գոնե 2 րոպեով պետքա տեսնեմ Վրամին։ Դուք եք ասում, որ չի կարելի։ Շատ եմ խնդրում, պետքա Վրամի մոտ մտնեմ։ Բժիշկ, թող մտնի, խնդրում եմ, Վրամի ընկերուհին է։ Լավ, բայց շատ կարճ ժամանակով։ Գնա շուտ, գնա։ Ես ինչ է կատարվում։ Ինչ է անում Սոնան ստեղ, ուր գնաց։ Մամ գնաց Վրամի մոտ։ Ինչ։ Մամ հանգստացի, հա։ Հիմա դրա ժամանակն է։ Վրամից ավելի կարևոր ոչ մի բան չկա։ Ասենք թե Սոնան մտավ Վրամի մոտ, ինչ պիտի լինի դրանից։ Լավ էլի։ Մամա, կասես Վրամը ինչի էր այս վիճակում։ Ինչի էր տխուր անընդհատ։ Ինչի էր մենակ։ Ձեր արգելքների ու պրինցիպների պատճառով։ Այդ աղջիկը հենց իմացել է Վրամը այս վիճակում ու ամեն ինչ թողել է ու եկել է։ Իրան էլ չէին թողնում, որ ներս մտնի։ Բայց ինքը պայքարեց, որովհետև Վրամին շատ է սիրում։ Որն է քո համար ավելի կարևոր։ Որ քո երեխուն սիրում են, թե որ ինչ-որ մեկը ինչ-որ բան կխոսա։ Նարե, դու գիտես, որ մարդկանց խոսելը խնդիր չի։ Մամ, բայց Մարգար պապենց ընտանիքը խնդիր չի, չէ։ Մենք իրենց առաջ ավելի մեղավոր ենք։ Դու ո՞նց ես հասկանում։ Հիմա ընդհանրապես կարևոր չի, թե ով ում առաջը ավելի մեղավոր։ Հիմա մենակ Կարոյի թեման չի։ Աշոտի թեման էլ կա։ Ինչ ես կարծում։ Իրանք մեզ ներելու են։ Երբ իմանան ճշմարտությունը, ինչ է լինելու։ Նարե, մի քիչ հեռու նայի ու կհասկանաս, որ իրանց միությունը սխալ է։ Իրանք երկուսն էլ տանջվելու են, տանջվելու։ Համ Սոնան, համ Վրամս։ Մամ, այսօր Վրամի սիրտը կանգնել էր։ Ինչ։ Կներես, հնարավոր է շատ դաժան է հիմա ես լսել քո համար, բայց դու միշտ հիշի, որ մենք չգիտենք հետոն ինչ է լինելու ու արդյոք այդ հետոն կլինի, թե չէ։ Ոչ մի բան էլ առաջվա նման չի լինելու։ Ինչի՞ չես ուզում, որ Վրամը իմանա, որ Սոնան ամեն ինչ թողել է ու եկել է իր մոտ։ Տենց իրեն հաստատ ավելի լավ կզգա։ Սոն։ Սոնա։ Վայ Սոնա։
Սոնա։ Վրամ կներես ինձ։ Ես չպետքա քեզ թողնեի, չպետքա վախկոտի պես փախնեի։ Վրամ ամեն ինչ կտայի, որ այդ քայլին գնացած չլինեի, որ լսեի քեզ, սպասեի, որ դու ինչ-որ բան անեիր մեր երկուսի համար, որ տանեիր ինձ քո հետ։ Վրամ ես չեմ կարա առանց քեզ։ Խնդրում եմ ուժ գտի քո մեջ։ Եթե քո հետ մի բան լինի, եթե դու աչքերդ չբացես, ես կգժվեմ, ես առանց քեզ չեմ կարա, Վրամ։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը շատ ուշ եմ քեզ ասում։ Գիտեմ, որ դու նույնիսկ ինձ չես լսում, բայց խնդրում եմ քեզ։ Հանուն ինձ ու քեզ ուժ գտի քո մեջ, շատ եմ խնդրում, Վրամ։ Քո Սոնան ուշացել է, բայց քո կողքին այլ ոչ մի տեղ չի գնալու, ով ինչ ասի չեմ գնալու, Վրամ, որովհետև քեզ շատ եմ սիրում։ Արի գնանք տուն, հասկանանք ինչ ենք անում։ Քերի ոնց գնանք տուն։ Տեղս չեմ գտնում, սիրտս պայթում է, ոնց թողնեմ գնամ տուն։ Որ մնաս տեղ ինչ ես փոխելու։ Քննիչն ասում է այսօր այդ Արմոն գնացել է բաժին ու հարցա քննել են։ Հետո։ Ասում է, որ իմ դեմ ցուցմունքը հետ է վերցրել։ Ու ասում է, որ ինչ-որ խառը կռիվ ա եղել ու չի տեսել այդ պայնով ա եղել իրան խփողը։ Շատ զարմանալի է։ Չգիտեմ, չեմ հասկանում ինչա կատարվում։ Մի կողմից էլ վստահ եմ, որ Արմոնը սառիթը ձեռից բաց չի թողնելու։ Ինքը ամեն ինչի պատրաստ է, իր երազանքն է, որ ինձ էլ էս տարածքներում չտեսնի։ Ինչի՞։ Ինչով ես իրան խանգարում։ Հայկո քո հետ խոսա։ Կարևոր չի, Քերի։ Ես հիմա բոլորի կոկորտին ոսկորի նման կանգնած եմ, ու բոլորը ամեն ինչի պատրաստ են, որ ինձ տեղից հեռացնի։ Արմոնը երևի այս ամեն ինչը արել էր, որ այս պատմությունը սարքել էր, որ հետո ինչ-որ շանտաժի կամ ինչ-որ տենց մի բանի համար օգտագործեր։ Ուղղակի չէր մտածել, որ Վարոն կարող է այս քայլին գնար։ Հայ ջան, ես քեզ չեմ հասկանում, ինչ շանտաժ։ Քերի լավ, ավելի լավ արի գնանք տուն էլի։ Արի գնանք սառը գլխով հասկանանք ինչ պիտի անենք։ Դուրս կգաք։ Ինձ մենակ չթողնես։ Վրամ։ Շատ ապրես։